չխապվիկ, որ գաղանթը փամը գրնա փոխել։ Այսօր քու կյանքիդ մեջ փամը կփոխվի, քու որոշումով։ Ամեն։ Հալելույա, գմեծարենք ու սուրբ անունը դերեր ու դեր, արքաներ ու արքա։ Տունես միակը, որ արժանի ես փառապանության, Տունես միակը, որ արժանի ես երկրպագության Հիսուս, Տունես միակ փրկող Աստված, գմեծարենք ու սուրբ անունդ, Դեր թող այսօր ամեն մեկուն կյանքի մեջ մեծարվի քու սուրբ անունդ, մեծարվի քու սուրբ անունդ, որ ամեն անուն է վեր է, Փառավորվի քու սուրբ անունդ, որ ամեն անուն է վեր է, Տուն պարսանաս և ամեն մեկի իջնե, ամեն մեկս իջնենք դեր, Տուն մեծարվիս, փառավորվիս մեր կյանքերում մեջ Հիսուս, Տուն մեծարվիս և փառավորվիս մեր ընտանիքներում մեջ դեր, Տուն մեծարվիս և փառավորվիս մեր եկեղեցիի մեջ դեր, Տուն ես ալֆան և օմեգան, Տուն ես սկիզբը և վերջը, Տուն ես միակը, ճշմարիտ Աստված, Հայր որդի և Սուրբ Հոգի գմեծարենք ու Սուրբ անունդ, ոչ մեր ուժով, ոչ մեր զորությունով, այլ քու հոգիով է դեր, որ մենք այսօր կխոնարհենք, այսօր կերկրբակենք, հալելույա, որով խոսքը գսե մեկը չի կրնար Հիսուսին դեր թավանիլ առանց Սուրբ Հոգիին, Տուն ես դերի մարգա, Տուն ես առաջնորդող Աստվածը, մենք քեզմով ենք ամեն բան, Առանց քեզ ոչինչ ենք դեր, աս ծառայությունը, աս պաշտամունքը դերի մարգա, ամեն մեկուն ականջը կդնեմ քու ցերկերուդ մեջ դեր, որ Սուրբ Հոգիով լսենք այսօրվա խոսքդ, եւ ստանանք անհայտնությունը, որ երկինքեն է, որ կփոխի ամեն մեկուս կյանքը, եւ դեր ամեն մեկ անց թողը լա, այն բարարդ հողը, որև որ սերմը գծանվի, բդող կուտա 30, 60 և 100 ավադիկ, Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, փառք ես Տեր արքա, հալելույա, արժանի է Տերը, փառք Տիրոջը, արժանի է, բարձր ծափար է իր սուրբ անվանը, հալելույա, Հալելույա, ամեն, սե իմ սիրտս կպանամ այսօր, հրճագ է հավատքով, սե այսօր ես իմ սիրտս կպանամ, և իմ սիրտս այն հողն է, որ մեջի և որ սերմը գծանվի, այսինքն Աստծո խոսքը, բդող կուտա և արդյունք կուտա, 30, 60 և 100 abadիկ, Հիսուս Քրիստոսի անունով, Եվ բոլորս ասինք ամեն, ամեն, Կուզեմ սրդանց ողջունել ամեն մեկուտ Աստծո դունի մեջ, ամեն, Կուզեմ կովինիտ ողջունես և առանց կաշվելու, առանց ամչնալու, քաղցր խոսք մը է կովինիտ, սրդետ ելած քաղցր խոսք մը, Գիտեք ամեն մեկը ծեր դունի մեջ, ծեր կործի մեջ, գբորակ ծերցան ավելի բարձր գլա ծեր դունի մեջ, իրար վրայալ գբորակ, բայց և որ գսեմ կու կովինիտ քաղցր խոսք մը է, նույնպես ասանք սրդանց կովինիտ լավ խոսք մը է, Էսե կովինիտ ինչ լավ է որ հոսես, Էսե եթե թունոս չլայիր, Էսե կովինիտ եթե թունոս չլայիր, մեկը չեր լարկու դեղդ, Հիսուսի անունով, ամեն, ամեն, պարտ տվեք Տիրոջը, ամեն, հալելույա, Ամեն սիրելի եկեղեցի, գողջունենք ամեն մեկուտ, և ես կուզեմ հադուկ ողջունել մեր Հովսեփ եղբորը, Ամոսեփին, որ այսօր այստեղ է, բժշկված, ազատագրված, ամեն, ամեն, գիտեք, մեր եղբոր այսօր հոսը լալը մեծ հրաշք է, և ավելին քեզի գսեմ, այս օրդում որ հոս ես ադի մեծ հրաշք է, որով եթե տունոս չլայր լավ չեր լար, տուն եթե այսօրվո խոսքը չի կայր և չի լսեիր, լավ չեր լար քեզի համար, բայց ես կհավատամ,
ոչ թե միան տուն քու մարմինովդ հոսես, այլ տուն որոշում արած քու սրդովդ, քու մտքովդ, քու որոշումովդ հոսես, ամեն գսե կսիրե քու դեր Աստծուդ քու բոլոր սրդով, մտքով եւ էությունով։ Գիտես գապ չունի միան գրնաս տուն մարմինով հոսելալ, բայց մտքով գաղանտի գիշերվա գերագուրներուն կովելլալ օրինակ կամ ամսուն 6-ի հագուստիդ կովելլա գիտես այսօր դերը գուզե որ ամեն բան մեկ կողմ ցկես եւ ամբողջ էությունովդ լսես իր խոսքը ամեն որով գիտես ասեմ սիրած խոսքերից մեկն է որ գսեմ որ խոսողը մարդն է հայտնություն դիվողը Սուրբ Օքին է ամեն Ադորամար նույնիսկ որ դու հիմա խոսքը գլսես մի վստահիր մարդուն որ գեցած է վստահիր Սուրբ Օքին որ քու ներսդ է որովհետև խոսքը գսե այն օծությունը որ ծեր մեջն է ինքը ցեզի գսորվեցն է եւ պետք չի գա մեկը ցեզի սորվեցն է Ադորամար խոսքը գսե ուսուցիչներ մի անվանեք իրար մենք բոլորս եղբայրներ ենք բարձրապես Աստծո օծություն է Աստծո ընտրությունն է որ ես իմ գոչումովս այսօր այստեղ եմ դու քու գոչումովդ այսօր այնտեղ ես կամ ինչ որ ծառայության մեջ ես ամեն որովհետև Աստծո դված օծությունը գիտես եթե դու դաղանտավոր ես եւ դու ինչ որ բանիմը ինչ որ կորձի վրա լավ գդիրաբեդես ադի նույնիսկ ծառայության մեջ որ դու շատ լավ արդյունք կուտաս ադիգա Աստծո օծությունն է օրինակ երկրբակության ժամանակ քաղցր էր Աստծո ներկայությունը ով վերաբերեցավ Աստծո ներկայությունը նայեք այնինչ որ փոխանցվեցավ ցեզի որ Աստծո ներկայությունն է ադի իմ վարբեդությանս չէ, որովհետեւ իմս չէ, ադի այն օծությունն է, որ այն օծությունով է, որ Աստված կգործե։ Առանց Աստծո օծության ամեն մեկս ոչինչ ենք։ Ամեն ադորամար քու որոշումով այդ այսօր քու սիրտդ բաց եւ ընդունիր երկնային հայտնություն։ Ասե ես այսօր եկած եմ եւ կընդունիմ երկնային հայտնություն։ Եվ գվստահի միայն Սուրբ Օքին։ Գիտեք անիցիալ գլա այն մարդը, որ մարդու գվստահի կամ գաբավինի։ Ամեն։ Ադորամար եկեք մեր սրդերը բանանք եւ ընդունենք այսօրվա խոսքը։ Թանկ խոսքը։ Գիտես Աստծո խոսքի մեջ նոր բան չի գա։ Աստծո խոսքը հին խոսք է։ Աստծո խոսքը հազարավոր դարվա խոսք է։ Աստծո խոսքը Հիսուսն է։ Հիսուսը եկավ, խոսքը ինչ դարձավ, մարմին դարձավ։ Մենք շուտով գտոնենք Սուրբ Ծնունդը։ Գիտեք, խոսքը մարմին դարձավ։ Եվ խոսքը թարեր առաջ, 2000 տարի առաջ մարմին դարձավ, գադարվեցավ։ Այսօր մենք պետք է հասկանանք, որ Աստծո խոսքը հին խոսք է։ Հին խոսք է։ Բայց գիտես Աստված մարդուն կթարմացնե իր խոսքով։ Այսօր մի սպասեր նոր խոսք։ Այսօր սպասե նոր թարմություն խոսքի միջոցով։ Եթե դու գուքաս եւ կսպասես նոր խոսք մը լսես, դու չես կրնար ստանալ նոր խոսք։ Ես այսօր ցեզի պիտի կարոզեմ հին խոսք։ Բայց Աստծո նորոգված թարմությունով, ամեն Աստծո թարմությունն է, որ ձեր կյանքը կփոխի, Աստծո խոսքի հայտնությունը։ Ադորամար այսօր մենք պետք է գիտնանք, որ երբ որ մենք խոսքը կլսենք, խոսքի մեջ կա զորություն, կա հայտնություն, կա թարմություն։ Աստծո խոսքը ջեղկող է։ Թե չէ հագարակ դեպքին գտարնա Աստծո խոսքը քեզի համար սովորական եւ ռոթին բանը, որ ամեն շաբաթ գուկաս կլսես եւ կմտածես, որ դու ամեն բան գիտես։ Բայց եկուր հավատանք եւ խոնարհվենք եւ ասենք, որ ես ոչինչ չեմ գիտեր։ Ես ոչինչ չեմ գիտեր։ Սուրբ Օքիով մենք նոր խորհուրդներ, նոր հայտնություններ կստանանք։ Ամեն։ Եվ գիտեք նոր դարին կմոտենա եւ
վերջերս նկատեցի մարդոց մեջ ընդհանուր նույնիսկ եկեղեցի անդամներում մեջ, ծառայողներում մեջ, ոչ ծառայողներում մեջ, եւ ընդհանրապես մարդկության մեջ գիտեք շատ դժվար տարի էր 2020-ը եւ գտեսնենք վերջերս նկատած եմ, վստահ եմ բոլորդ նկատած եք, որ մարդիկ ինչ որ ասանք բզդիկ հույս ունին, ասանք որ շատ վատ տարի մա անցավ, որ միգուցե 2021-ը լավ գլա եւ ասանք բամ մկոնե փոխվի, գիտես ասանք խոսք մգա որ ասենք գանտեն վերջ նոր կանոններ բիդլան օրինակ կամ ասենք գանտեն վերջ դոլարը բիդիչնա ասանք ամեն ինչ բանը գանտեն վերջ չէ աս արդայությունը գա գանտեն վերջ ասենք ես ինքս օրինակ շատ մարդոց խոսքեր դված եմ դարիներ առաջ ասեմ գանտեն վերջ ասի գիրականացնենք եւ դեր գանտեն վերջ կարծես չեղավ եւ ասանք բամ մգա համացայն եք դες որ ասենք գանտեն վերջ սուրբ ծնունդեն վերջ ասանք նոր դարի մտնե եւ մարդոց աչքերում մեջ կդեսնես ասանք հետաքրքրական ասանք հույս մգա որ ասանք 2020-ը բիդանցնի եւ 2021-ը ավելի լավ բիդլա եւ գիտեք Աստծո խոսքի մեջ մենք կդեսնենք Աստծո խոսքը Աստծո խոստումները գախյալ չէ օրերեն եւ արիթներեն Աստծո խոսքը գախյալ չէ դոնական օրերեն որ զադիգեն վերջ զադիկն անցնի լավ գլա կամ ինչ որ արիթ մա անցնի լավ գլա նույնիսկ անձնական կյանքի մեջ կսես օրինակ ես 28 տարեկան եմ գսեմ ասենք 29-ից ես հույս ունիմ որ հասան գլա կալ դարի եւ գիտես այսօր ամենում մեջ կդեսնենք նույնիսկ ծառայողներում մեջ ես կուզեմ թուն քննես կուներսդ որ թունալ ունիս ադ հույսը ճագերտներում մեջ որ 2021-ին լավ բիդլա ես եկել եմ այսօր ցեզի մխիթարելու եւ ասելու որ լավ բիտ չի լա գիտեք ինչու որովհետեւ գախյալ չէ Աստծո խոսքը Աստծո խոստումները լավ լալը դարի փոփոխությանը մեջ ամեն եւ այսօր մենք պիտի տեսնենք ինչեն գախյալ է լավ լալը եւ այսօրվա խոսքը ասանք վերնակրերեմ հները անցան գիտեք այո ամեն գսենք բայց մեկի մտածենք ինչպիսի հիներ ինչը բիդանցնի չէ Աստծո խոսքի մեջ կդեսնենք եւ այդ խոստումները գա որ հները անցան եւ ահա ամեն բան նոր է գիտես տունասի գրնաս մտածես լավ գանտեն վերջ ուրեմն բիտ նորոգվի ամեն ինչ կամ քու կյանքիդ մեջ ինչ որ բաներ բիտ փոխվի գանտեն վերջ բայց մենք այսօր պետք է նայենք Աստծո խոսքը թե Աստծո խոսքը ինչ նկատի ունի երբ որ գսե օրինակ հները անցան հին ինչեր օրինակ ասենք 8000-ին 1500 բիտ իջնե օրինակ դոլարը կամ չեմ գիտեր ասենք աղքատությունը որ ասենք չեմ գիտեր $100 գշահեիր հները անցան ահա ամեն բան նոր եղավ կնշանակե որ $1000 բիտ չայս դոլարով անալ հարցեր են չէ հիներ այսինքն ինչ եւ եկեք միասին դեսնենք Աստծո խոսքի մեջ որ երբ որ Աստված կսե հները անցան Աստծո խոսքի մեջ շատ կդեսնենք հինի եւ նորի համեմատություն եւ ես կուզեմ այսօրվա խոսքով քու կյանքդ այնպիսի ցևով փոխվի որ հասկանաս որ դարվա քիշերվա անցումեն յետքը չէ որ քու կյանքդ պիտի փոխվի ամեն քու որոշումով է այսօր է այն օրը որ հները գրնան անցնել քու կյանքիդ մեջ այսօր է այն օրը որ թարմությունը եւ նորոգությունը գրնակա քու կյանքիդ մեջ ամեն եկեք միասին բանանք առաջին Հովհաննես երկրորդ գլուխ առաջին Հովհաննես երկրորդ գլուխ
Առաջին Հովհաննես 2:7-17 Նայեք գսե եղբայրներ ոչ թե նոր բադվիրանքը գկրեմ ցեզի հաբա այն հին բադվիրանքը որ սկիզբեն ունեիք հին բադվիրանքը այն խոսքն է որ դուք սկիզբեն լսեցիք դեք մինչև շարունակենք նայեք գսե ես ցեզի գուտամ հին բադվիրանք ոչ թե նոր գսե այն բադվիրանքը որ դուք ինչրիք որ դուք լսեցիք լավ ինչու համար գտեսնենք ոս արաքյալը գկրե գսե ցեզի բադվիրան մը գուտամ որ արդեն դուք լսեր եք ադի եւ նայեցեք որ դուք սկիզբեն լսեցիք դարձյալ նոր բադվիրանք մը գկրեմ ցեզի որ ճշմարիտ է անոր մեջ ու ծեր մեջ վասնզի խավարը գանցնի ու ճշմարիտ լույսը արդեն գերևնա նայեք վերը ինչ ասավ նոր բան չեմ գրեր ցեզի հին բադվիրան երկրորդ խոսքի մեջ կսե նոր բադվիրան մը գրեմ ցեզի այսինքն նայեք երբ որ խոսքը գսե նոր բադվիրանք չեմ գրեր հին բադվիրանք երկրորդ խոսքի մեջ կսե բայց այս ասիգան նոր բադվիրան է որ ջեղկող է նայվ ինչ կսե ճշմարիտ է անոր մեջ վասնզի խավարը գանցնի եւ ճշմարիտ է անոր մեջ ու ծեր մեջ վասնզի խավարը գանցնի ու ճշմարիտ լույսը արդեն գերևնա նայեք Աստծո խոսքի մեջ քիչ առաջ ասի չի գա նոր բան բայց գա հին բան որ գուկա եւ նոր ծևով նոր թարմությունով նոր հայտնությունով գփոխե ծեր կյանքը սիրելի եկեղեցի ամեն ադորոմար խոսքը գսե ինքը նոր բադվիրան է նայեք 9-րդ խոսքը ան որ գսե թե լույսի մեջ է ու իր եղբայրը գադե անիգա դագավին խավարի մեջ է ան որ իր եղբայրը գսիրե լույսի մեջ կպնագի ու իր մեջ քայթակություն չգա բայց ան որ իր եղբայրը գադե խավարի մեջ է ու խավարի մեջ կքալե ու չի գիտեր թե ուր գերտա վասնզի խավարը անոր աչքերը գուգուրցուցեր է գկրեմ ցեզի որդյակներ վասնզի ծեր մեղքերը թողված են անոր անվան համար գկրեմ ցեզի հայրեր վասնզի դուք ջանցակ զանիգա որը սկիզբեն է գկրեմ ցեզի երդասարտներ վասնզի դուք չարին հաղթեցիք գկրեմ ցեզի դղակներ վասնզի դուք ջանցակ հայրը քրեցի ցեզի հայրեր վասնզի դուք ջանցակ զանիգա որը սկիզբեն է քրեցի ցեզի երդասարտներ վասնզի դուք ուժով եք ու Աստծո խոսքը ծեր մեջ կպնագի ու չարին հաղթեցիք նայեք այնպիսի մարդոց կգրե որոնք լսած են Աստծո խոսքը որոնք նորովի գթարմանան գսե հայրեր նայեք երեք որդյակներ հայրեր եւ երիտասարդներ գսե դուք չարին հաղթեցիք տեսեք խոսքերը որ գհրճագե նայեք աս ամեն ինչին պայմանը նայենք 15-րդ խոսքը մի սիրեք աշխարը ոչ ալ ինչ որ աշխարի մեջ է եթե մեկը աշխարը գսիրե անոր ներսիտին հոր սերը չգա քանզի ամեն բան աշխարի մեջ է մարմնի ցանկությունը ու աչքերու ցանկությունը եւ այս ցանկին ամբարտավանությունը հորմեն չէ հաբա այս աշխարհն է աշխարհն ալ գանցնի անոր ցանկությունն ալ բայց ան որ Աստծո գամքը գգադարե հավիդյան բիդի մնա նայեք ինչ կսե խոսքը գսե ես ցեզի նոր բան չեմ ասեր ես ցեզի հին բան գսեմ հին բան գսե բայց կտեսնեք խոսքի մեջ կա նոր թարմություն խոսքի մեջ կա ճիշտ կարծես խոստում մնե որ գսկուշացնե որ եթե գուզես նորոգվիս գուզես թարմանաս գուզես բամը փոխվի
Պայման կա որ թունադի պետք է անենք։ Ամեն մեկս պետք է անենք։ Դեսեք ծեր կյանքի մեջ բարակաները ասանք չեն անցնիր։ Առանց ովևէ մեկ քայլի մեզ ամեն մեկես։ Կսե աշխարհը մի սիրեք։ Աշխարհը մի սիրեք։ Ոչ ալ ինչ որ աշխարհի մեջ է։ Նայեք այսօր ամեն մեկս այսպիսի արիտներ Սուրբ Ծնունդը գիտեք այնպիսի քայտակղիչ բաներ կան որ գծկե մարդուն ամեն բան ընե որբեսի գետրոնանա աշխարհի մեջի եղածներուն թե ինչ պիտի ընե դեսեք բայց խոսքը գսե մի սիրեք աշխարհը մի սիրեք աշխարհի մեջի եղածները գիտես այսօր մենք քոնե որպես քրիստոնյաներ եկեք հասկանանք եւ ընդունենք եւ աշխատենք այն բանին վրա որ մեր ամեն մեկուս կյանքի փոփոխությունը դեսեք վերը խոստումներ գա գսե երդասարտներ դուք հաղթողներ եք դեսեք հաղթանակը գաղանտեն վերջ չի կար հաղթանակը Աստծո ջանչնալը գսե դուք գսե լույսը ջանցակ դուք խավարի մեջ չեք գիտես լույսը ջանչնալը եւ լույսի մեջ քալելը դոնեմը վերջ չի կար As ամեն ինչը կգադարվի եւ որ մենք կգադարենք 15-րդ խոսքը Գիտես նոր բան մի սպասեր գաղանտեն վերջ նոր բանը քու մեջ հետ կսկսի ամեն նոր բան մի սպասեր ամսում 6-ն վերջ ոմանց 25-ն վերջ էին Գիտեք նոր բանը սպասեցեք եւ որ ծեր մեջ այսօր բան մը կփոխվի այնադեն դուք իրավունք ունիք նոր բան մը սպասելու Գիտեք ամեն մեկս մեր կյանքի մեջ գարիք ունի հաղթանակի դարբեր բնակավարներում մեջ կխնդրեմ ցերկ բարձրացնեն այն մարդիկ որոնք գարիք ունին հաղթանակի գարիք ունին դժվար բարակայեմը ելլելու Գիտեք ամեն մեկս առանց բացառության ամեն մեկս եւ գիտեք վերը խոստումը գսե դուք ջանցակ հայրը վասնզի դուք ջանցակ անոր որը սկիզբեն էր երդասարտներ ծեր ուժը նորոգված է դուք հաղթող եք գսե Գիտեք արաքյալը հին բամը գխոսի հին բադվիրանք մը գխոսի հին խոսքեր գխոսի բայց նոր թարմությունով գհիշեցնե մարդոց գհիշեցնե որ մի սիրեր աշխարհը եւ այս դոնական օրերը շատ քայտաղիչ են որ ես ու դու գետրոնանանք դոնին վրա ուդելիկներուն վրա խմելիկներուն վրա հակուսներուն վրա եւ գործընծնենք այդ հաղթանակը բայց կա խոստումի մեջ կսե դուք հաղթող եք բայց հաղթանակը դարվա փոփոխության հետ կապ չունի հաղթանակը գսկսի քու ներսեդ ամեն ասե հաղթանակը գսկսի իմ ներսես գիտես հաղթանակը գսկսի եւ ֆորտուն գսկսիս ադել աշխարհը չսիրել աշխարհը ոչ ալ գսե աշխարհի մեջի եղածները Եվ վերջը գխոսի ով որ թեր աշխարհը իր ներսն է հոր սերը չունի Գիտես աս օրերը աս դոները շատ քայտաղիչ մարմնի ցանկությունները գադարելու արիտներ են Գիտեք որպես ծառայող ասենք շատ եղեր է որ մենք դոնական օրերուն միասին անցուցեր ենք ծառայողներով դարբեր արիտներով գիտեք այնքան հրաշալի անցեր է գիտեք եւ մենք լավ գերագուր գերեր ենք լավ միասին ժամանակ անցուցեր ենք
լավ խնդացեր ենք, խոսեր ենք, բայց այնքան հոր սերը, այնքան սրբությունը, առաջնահերթություն եղել է մեր ամեն մեկուս սրդերում մեջ, այնքան մենք վայելեր ենք, բայց աշխարհը ադելով, մենք վայելեր ենք, մենք ուրախացեր ենք, մենք հաղթեր ենք, մենք բարեր ենք։ Ամեն։ Թունալ գանչված ես ըլլալու հաղթող եւ օրհնված եւ փոխված, բայց ոչ թե աշխարհին սիստեմով, ոչ թե դոնական արիտներով։ Ադորամար մի խապվիկ, որ գաղանտեն վերջ լավ բիդլա, գաղանտեն վերջ հաղթանակներ բիտկա։ Ադորամար եկերեմ ցեզի մխիտարելու, փամ մնալ բիդի չի փոխվի։ Բայց ինձ եւ քեզի համար կփոխվի այսօր։ Մեր կյանքերում մեջ ամեն մեկուս մեջ են գսկսի փոփոխությունը եւ եկեղեցիի մեջ կուկա փոփոխությունը եւ ընտանիքիդ մեջ կուկա փոփոխությունը եւ ընտանիքները երբ որ կփոխվին հայ ազգը կփոխվի երբ որ հայ ազգը կփոխվի հայ ազգի փոփոխությունով կսկսի ուրիշ ազգերու փոփոխությունը եւ այսպիսով ամեն բան լավ գլա ամեն Ադորմար խոսքը գսե չի գա նոր բատվիրան մի եթե եկերեք լսելու նոր խոսք չի գա նոր խոսք գա նոր որոշում նոր խոսքի հայտնություն որ այսօր դու պետք է առնես գամեգը որ ամեն գսե ասի շատ կարևոր է որ ես ու դու գիտնանք աշխարհս ալ գանցնի ամեն ինչը գանցնին Գիտեք մարմնավոր շնչավոր աշխարհ սիրող մարդը չի մտներ արքայության մեջ կհասկանաք ադի կհասկանամ ես ադի ամեն մեկս կհասկանանք Գիտեք եղեր է Սուրբ Ծնունդի առիթներու դարբեր դեսագի քրիստոնեական առիթներու որ մենք միասին վայելեր ենք այնքան ուրախացեր ենք, այնքան հիանալի անձեր է, բայց սուրբ անձեր է, բայց փոխված անձեր է։ Գիտես, դու գրնաս ամեն օր սուրբ ծնունդ լա քու սրդիդ մեջ, դու գրնաս ամեն օր վայելես։ Գիտեք, մոտ 10 օր առաջ քանի մդղակով այնպիսի աղոթք մաղոթեցինք, այնպիսի ծևով բարեցինք Տիրոջ ներկայության մեջ, որ ադիգա դոներ Ադի ծնունդ էր Գիտեք վերջը մենք միասին լավ ժամանակ անցուցինք միասին գերանք կշտացանք լեր ելանք մի խապվիկ որ գաղանտը փամ մգրնա փոխել Քոնե ես ու տուն չլանք այն խապվողները որ գաղանտեն վերջ փամ մգ փոխվի այսօր քու կյանքիդ մեջ փամ մգ փոխվի քու որոշումով ամեն Կողոսացիս 3:5 Դեսեք մենք կսենք հները բիդանցնին չէ կսե Կողոսացիս 3:5 Ուստի ծեր երգրավոր անդամները սպանեցեք բորնգությունը բղծությունը անսանց գիրկը չար ցանկությունը եւ ակահությունը որ գրաբաշտություն է որոնց համար Աստծո փարգությունը անհնազանդության ворթիներուն վրա գուկա որոնց մեջ ադեն մթուկալ գքալեիք երբ անոնց մեջ գաբրեիք ուշադիր լսեք երբ որ Աստծո խոսքը գարտանք ուշադիր պետք է լսենք որ արաքյալը որու գուղի աս խոսքը եւ ինչպիսի մարդոց, ինչպիսի իրավիճակի մեջ։ Նայք, գսե ծեր երկրավոր անդամները սպանեցեք։ Երևակայեք օրինակ աս խոսքը հիմա մեզի է, ես կավոտնω որ աս խոսքը ինձի եւ քեզի։ Սա աս խոսքը ինձի համար է։ Նայք, նա ինչ կսե ասված ինձի եւ քեզի։ Քու երկրավոր անդամը սպանե։ Բորնուգությունը, եկեղեցին։ Բորնուգությունը, բղծությունը
Անսանց գիրքը չար ցանկությունները, որ ակահությունը, որ գրաբաշխությունն է, որոնց համար Աստծո փարգությունը անհնազանդության որդիներուն վրա գուքա, որոնց մեջ ադենը թուքալ գկալեիք, երբ անոնց մեջ գաբրեիք։ Այսինքն համ մենք գկալեինք առաջ, երբ որ Քրիստոսին չէինք ճանչնար, համալ այս խոսքը թեր մեզի է։ Այսինքն Աստծո ժողովուրդը, որ պետք է իմ եւ քու կյանքիդ մեջ ասպաները սպանված լայն, մերած լայն, բորնգությունը ակահությունը, որ գրաբաշխություն է։ Գիտեք, քայտակղիչ դոներ են ասոնք։ Որտուն մտածես ասալ ունենամ, ադալ պետք է լա, ադալ պետք է լա։ Գիտես, այնինչ որ աշխարհը գտելատրե։ Ասանք պետք է լա։ Գիտես, կմտածես օրինակ սեպտեմբերին, հոկտեմբերին, նոյեմբերին չիրագանացան։ Այնինչ որ դուն կցանկանաս, որ ավելին լա, կմտածես լավ, հունվարեն վերջ կոնե գլա, գահանթեն վերջ։ Գիտես, ասի ակահություն է։ Ասված թեմ չէ, որ դու խնդրես, ճիշտ հասկացիր։ Ասված թեմ չէ, որ դու ուզես։ Գիտես, երբ որ բայց դու այնպիսի սրդով գուզես, որ կարևորը դու ադի ունենաս, ավելի քան Աստծո արքայությունը, ավելի քան Աստծո գամքը քո կյանքիդ մեջ, ավելի քան սրբությունը, ադի արդեն գլա ակահություն։ Որևէ մեկ բան նայր դրամ, օտո, կորձ, ուշադիր եղեք։ Մի մտածեք ձեր կորձը բարելավի ավելի քան Աստծո արքայությունը իրականանա ձեր կյանքի մեջ, կլակ ակահ, գրաբաշտ կլանք, ուշադիր լանք ամեն մեկս, ինձ մեզ սկսյալ։ Մի մտածեր, որ դու պետք է հունվարեն վերջ դոլարը շտկվի կոնե ռեյտը սեբետ լա, որ կոնե գարենաս պամը սկսիլ, ադոր մասին ավելի մտածես, քան Աստծո գամքը գադարվելու քո կյանքիդ մեջ, ադի ակահություն է, որ գրաբաշտություն է, որ դու ավելին ուզես։ Գիտես, երբ որ դու սրբության մեջ ես եւ դու Աստծո խոսքին համեմատ սուրբ կյանքով գաբրիս, երբ որ դու երկրավոր անդամները մերած են քո մեջդ արդեն ամեն բաները գդրվի քեզի։ Բայց դեսեք խոսքը որուն ուղված է։ Այն մարդոց, որ գսե վերջը դուք ժամանակին դուք անանգեիք, բայց նույներուն գսե։ Օրինակ երբագա ես քեզի ասեմ Ֆրեդի ակահ մի իլար, ակահությունը քո մեջ է սպաննե։ Վասնզի ակահությունը Աստուծո մեջ է եւ դու շրջան մադոր մեջն էիր։ Կնշանակե որ Ֆրեդին Աստծո զավակ է, բայց դեր գա մեջ ակահություն։ Եվ ասի լուրջը զգուշացում է, որով Աստծո Տադաստանը կսկսի իր ժողովրդի մեջ են։ Տադաստանը Աստծո պիտի սկսի եկեղեցին։ Եվ նայեցեք, բայց հիմա մեկտից գեցեք դուք այն ամեն փարգությունը, սրտմտությունը, չարությունը, հայհոյությունը, անհամեստ խոսքերը ծեր փերաններեն։ Իրարու սուտ մի խոսիկ, հին մարդը իր կորձերովը ծեր վրայեն հանեցեք։ Նայեցեք որուն գսե, արդեն վերստին ծնած քրիստոնյաներուն գսե, որ շրջամը վերը գսե աշխարհիկ էիք։ Հիմա դուք, որ շրջամը աշխարհիկ էիք, նույնը ինձի եւ քեզի գսե Աստված։ Տեսեք, համեստ խոսքեր, հայհոյություն։ Մենք հիմա կհասկանանք ինչ ինչերը բիդանցնին եւ ահա ամեն բան նորը լան։ Մենք կրնանք հիմա հասկանալ
ինչպիսի հին բաներ են, որ հները անցան ամեն բան նոր բիդելա։ Ինչ են գսկսի այդ հինը։ Ինչն է այդ սկիզբի հինը, որ պետք է անցնի։ Ադի տունես, ադի քո մեջդ է։ Քո մեջը չի փոխվեցավ, դուրսը բամը չի փոխվիր։ Դուրսի հիները չեն նորոգվիր։ Հիները գմնան հին 2021 գլա 22, 22, 23 եւ ահա ամեն բան հին գմնա։ Ինչու? Որովհետեւ ես եւ դու դակավին չենք հասկացած, որ նորությունը կսկսի մեր մեջ են։ Երբ որ մեր հին մարդը իր կորձերով կսպանես։ Խոսքը որը ուղղված է նորոգվածներուն իբրտե։ Այսինքն ինձի եւ քեզի այն ադեն է, որ նոր դարին լավ գլա։ Հին դարին լավ գլա։ Գիտեք, շատեր, նույնիսկ մեր եկեղեցի են շատ որոս նստած են։ Գիտեք, 2020-ին է որ օրհնվեցան։ 2020-ին է որ կյանքերում մեջ մեծ բաներ եղավ։ Մեծ բաներ։ Նույնիսկ ծեր մեջ նստած մարդիկ։ Գիտեք, 2020-ը ընդանուր շատ վատ էր, բայց մասնակիորեն գարկմը մարդոց համար այնքան լավ էր։ Գիտեք ինչու այդ մարդոց համար լավ էր, որովհետև 2019-ի վերջին քարոզին, որը գարձեմ կգոչվեր, որ ծնունդը սուրբ է, սրբությունը մտավ իրենց կյանքի մեջ եւ իրենք փոխվեցան եւ 2020 եղավ իրենց համար մեծ օրհնություններու դարի։ Ոմանց համար ալ ոչ որ ծեր մեջ նստած են, ավելի բղձվեցան։ Չի փոխվեցավ բամը իրենց կյանքի մեջ, ավելի եդև կացին։ Հարց կձակի ինչու։ Աստված աչար Աստված է, քավ լիցի։ Աստված անարդար Աստված է, քավ լիցի։ Մենք ենք որ պիտի հասկանանք, որ չի գա նորոգություն մեր 4 կողմը, եթե չսկսի նորոգությունը մեր մեջ։ Ես կհավատամ, որ սրբություն գուկա իմաց քու կյանքիդ մեջ, փոփոխություն գուկա քու կյանքիդ մեջ։ Որ կոնե մենք պահենք այդ սրբությունը, որ Աստված գանչեր է մեզի մեջ է ըլլալու։ Ադորոմար խոսքը գսե 10-րդ խոսքի մեջ գսե եւ հակեք այն նորը քիդությունով նորոգված իր ստեղծածին բատկերին պես։ Գիտես դու ասանք չես ստեղծված շատերդ։ Դու ասանք չես ստեղծված որ աստվիճակի մեջ ըլլաս, դու ուրիշ բատկեր է։ Սիրելիս որ դակավին լավ վիճակի մեջ չես, որ դակավին մեղքերու մեջ ես, ես քեզի գսեմ, դու ասանք չէ որ ստեղծված էիր։ Դու ասանք չէ քու բատկերդ երկնքի մեջ, լսե ինձի շատ լավ։ Թող լսե եկեղեցին թե հոգին ինչ կխոսի։ Դու որ աստվիճակի մեջն ես դակավին, այն բատկերը չէ որ դու պետք է ըլլաս երկնքի մեջ։ Երկնքի մեջ ինչ որ Աստված ծրագրած է ուրիշ է։ Ոմանց համար ոմանք ինչպես երկինքն է այնպես էլ երկրի վրա են հիմա։ Բայց նայեցեք խոսքը ինչ կսե։ Ուշադիր լսեք, հակեք այն նորը քիդությունով նորոգված իր ստեղծողին բատկերին պես։ Իր ստեղծողին բատկերին պես այնպիսի հակուստ պետք է հակվինք։ Այնպիսի հակուստ պետք է հակվիս այսօր տուն։ Նորոգված խոսքը գսե նորոգված քիդությունով իր ստեղծածին բատկերին պես։ Այսինքն գա բատկերմը որ տուն որ նստած ես գա երկնքի մեջ որ Աստված ծրագրեր է որ տուն ադանք պետք է ըլլաս եւ տուն այսօր գանչված ես որ ադի ըլլալու որբեսի ադի ըլլաս ինչպես մի ըլլաս 2021-ին չէ նոր դարի են վերջ չէ
Երբ որ հին մարդդ, որ Տեր ներսն է, Տեր մնացել է հին բնավորություններդ եւ մեղքերը, որ Տեր մեջն ես եւ համագերված ես այդ մեղքերուն հետ, ադոնք պետք է մեկտի տնես եւ հակվիս այն նոր մարդը։ Այն ադեն գլա ինչպես երկինքն է, այնպես էլ երկրի վրա։ Եվ այն ադեն գլաս օրնված, այն ադեն աչի 1000 ցախիտ 10000 գինա, բայց քեզի բամը չլար, այն ադեն արդար ավատկով գաբրի, այն ադեն արդարին աղուտները լսելի գլա, այն ադեն արքայությունը գուկայև ամեն բաները գդրվի քեզի, այն ադեն եւ այն ադեն։ Ամեն։ Հագարակ բարակային սիրելիս, բամը մի սպասեր։ Ինձի եւ քեզի է աս խոսքը։ Գամեգը որ ամեն գսե։ Ես կհավատամ, որ դու լավ հայտնություններ գստանաս։ Եփեսացիս 4-րդ գլուխ։ Եփեսացիս 4-րդ գլուխ։ 4:22։ Դեսեք, կշարունակենք դերս վերնակիրը, հները անցան։ Հները անցան։ Սկսանք մենք ով սկսավ հասկանալ ինչպիսի հիներ են, որ առաջ պետք է անցնի։ Դեսեք, Եփեսացիս 4:22 Որբեսի ծեր վրային հանեք այն ծեր առաջվան վարմունք ունեցողը հին մարդը, որ խապեպած ցանկություններով աբագանված էր, եւ ծեր մտքով ու հոգիով նորոգվի, ասեմ մտքով ու հոգիով, եւ նոր մարդը ծեր վրա հագնիկ, որ Աստծո բատկերին բես արդարությունով ու ճշմարիտ սրբությունով ստեղծված է։ Հալելույա։ Դեսեք, ինչ կսե խոսքը։ Հին բնավորությունները, դեսեք, հոս ավելի գարձես կբացվի։ Դեսեք, առաջվա վարմունքը ունեցող հին մարդը, փամը չի փոխվիր, եթե քու հին բնավորությունը չի փոխես։ Փամը չի փոխվիր, քու 4 կողմդ։ Դեսեք, ուշադիր ուսումնասիրեցեք։ Ծեր առաջվան վարմունքը ունեցող հին մարդը, որ խապեպած ցանկություններով աբագանված էր, եւ ծեր մտքով ու հոգիով նորոգվեցեք։ Գիտեք, մտքով նորոգվիլ գա, հոգիով նորոգվիլ գա։ Գա մտքով նորոգվիլ, գա հոգիով նորոգվիլ։ Գիտես, մարդ կրնա վերստին ծնունդ ունենա։ Դեսեք, ուշադիր։ Հոգիով, սուրբ հոգիով մգրդված լա, բայց մտքով նորոգված չլա։ Ադորմար խոսքը գսե, ուշադիր լսեք։ Ծեր մտքով ու հոգիով նորոգվիկ։ Չի պավեր միան մտքով նորոգվիկ, չի պավեր միան հոգիով նորոգվիկ։ Մտքով ու հոգիով։ Ասեմ մտքով ու հոգիով։ Գիտես, ասոնք հրճագումներ են քու կյանքիդ մեջ, դու պետք է հավատաս ասոնց։ Դու պետք է հավատաս եւ օրհնվիս, որովհետեւ խոսքը ամեն մեկուս համար է, ամեն մեկուս օգտին համար է։ Ոստեղը ելույթ չէ, որ մենք կուտանք։ Գիտես, մտքերը հին մտքերն են, հին մտածելակերպն է, հին բնավորություններդ են, հին մեղքերն են, որ դակավի մեջն ես գրնալալ։ Ասոնք պետք է փոխվին, նորոգվիս։ Գապ չունի քանի դարվա հավատացյալ ես, լսե։ Գապ չունի քանի դարվա հավատացյալ ես։ Գրնալալ հոս մարդը լա 30 դարվա հավատացյալ է։ 30 տարի է տուն հոգիով նորոգվեր ես, բայց մտքով նույնն ես։ Անտին գրնա 2 օրվա հավատացյալ, հոգիով մտքով նորոգված եւ օրհնված։ Աստված աչար Աստված է, քավ լիցի։ Իմ ու քու որոշումդ է։ Իմ ու քու որոշումդ է։ Ղուգաս 5:36 Ղուգաս 5:36 Նայք Դեսեք հոս Հիսուս կխոսի արագով։ Բզդիկ ասանք, բզդիկ արագ մնե,
Շատ կարճ։ Ղուգաս 5:36 Արագ մնալ սավ անոնց։ Մեկը նոր լաթի գդորմը չի ցկեր հին հանդերձի վրա։ Եթե ոչ այն նորը բادرվակ մնալ գնե ու հինցածին հետ չի հարմարիր այն նոր լաթեն եղած գդորը։ Նայեք, երևակայեցեք դու հին հակուստ մունիս, հին դապադ ունիս։ Նայեք։ Հին դապադ ունիս եւ այդ հին դապադը դու պետք է նորոգես։ Դու երևակայ երտաս շուգա, նոր դապադ կնես, այդ նոր դապադի մասը գդրես, նոր դապադեն եւ կաս փակցնես հինին վրա։ Լոժիկ է։ Մանավանդ հիմա։ Երևակայ է։ Տեսեք արագը։ Այսինքն երևակայ դու հին մարդ ես, դու պետք է նորոգվիս, չէ՞։ Դու Աստծո գտնունիս, Հիսուսին գտնունիս որպես Տեր եւ Փրկիչ, եւ դու պետք է լման նորոգվիս, չէ՞։ Դու պետք է լման նորոգվիս։ Եկելես ինչ կնես։ Գսես հա, ասի օքեյ գլա հետս։ Օրինակ գլա հետս ակահություն չնեմ։ Գլա հետս բորնուգություն չնեմ։ Բայց սիգարետից մի տնար։ Գամ բորնուգություն չեմ գրնար չնել։ Գամ սուտ չեմ գրնար չխոսիլ։ Գամ չեմ գրնար ես հանդարտել։ Ես չղային եմ եւ չղայնանամն է թող մեկ հետս չխոսի, որով լավ չլար։ Գամ ինձի մի սեր շատ նեղի մի տներ։ Ես ժամանակ ունենամն է եկեղեցի գուկամ։ Գիտես, ասի նույն ատպանն է, ինքը նորոգված է, այնպես չէ որ նորոգված չէ։ Ինքը հասկացել է որ ինքը Հիսուս իրեն փրկեր է, ինքը հասկացել է որ ինքը Սուրբ Օքին տբավ իրեն, ինքը լավ փարապանող ժողովուրդ ասի սկսած ինձ մե։ Սկսած ինձ մեկը խոսիմ, վերջացած ամենաձայրին են։ Ճիշտ աս արագն է որ ադոր մասին է խոսքը։ Ադոր մասին է խոսքը։ Որտուն գլաս իրավ քրիստոնյա մարդ, բայց at նոր մարդը չես հակած ինչ որ պետք է ըլլաս։ Գսե երկինք եւ երգերը գանցնի, աշխարհը գանցնի իր ցանկությունները, բայց Աստծո գամքը գադարողները կմնան։ Ժողովուրդ, ես ու տուն գանչված ենք, ես եւ տուն, սիրելի եղբայր, սիրելի քույր, գանչված ենք, որ մենք ըլլանք այն բատկերով, որ երկինքն է։ Ամեն, տուն այդ բատկերով պետք է լաս, որ երկինքն է քեզի համար։ Աս է հները անցան, աս հինի մասին է խոսքը։ Գսե արագը, գսե ինչպես տուն հինը պերես, նոր գդորը արնես, գդորը մգդրես, հինին վրա պակցնես և ես ու տուն խապվինք, որ լավ է ամեն ինչ։ Գամ հագարագը, նորը պերես, նորին մեջ են գդորներ գդրես, հինեն արնես պակցնես։ Հին ջինզիս վրա ավոր նգար մգա, ադիկ ելես կգդրես, ադիկ ես օրինակներով գխոսիմ, աս արագ ես կպորցեմ ավելի պանալ, որ ավելի հասկնակ։ Որ գա մարդ, որ ինքը ամեն բան լավ է իրենքով, ամեն ինչ լավ է, ինքը իրավ շատ նորոգված է, բայց այդ մեկ բնավորությունը չի գրնար վազանցնել։ Այսօր ուղերձս ասե քեզի համար, այդ մեկ բնավորությունը, որ տուն այդ բնավորութեն է, այդ մեկ մեղքեն, որ դագավին վազ չես անցած, ադի արկել կլա, որ տուն չի փոխվի քու կյանքիդ մեջ շատ բաներ։ Ոչ կալ դարի, ոչ ալ մույս դարի։ Ես կխոսիմ սրբված եկեղեցիի հետ, որ ավելի պետք է սրբվի։ Ամեն։ Ադոր համար ես կխոսիմ ավելիին մասին։ Եվ ասի ինձի և քեզի համար է, որ մենք հասկնանք, երբ որ գսենք հները անցան, ինչ նկատի ունի Աստված։ Ինչպիսի հիներ։
Գիտեք, ես ալ ունիմ բնավորություններ, ես գխոստովանիմ շատ բարձ եւ որ ունիմ բնավորություններ, որ վայել չէ Աստծո։ Չնայած շատ փոխվեր են, բայց ադեններ ետ կուկան։ Ադի ես եմ որ թուրը, ադի է որ ես դեր ավելի բիտ նորոգվիմ։ Այսօր բիդաղոտենք ամեն մեկը սիրեն համար, ես ինձի համար եւ քեզի համար բիդաղոտեմ։ Ամեն մեկը իր չափի մեջ։ Ամեն մեկը գիտեք ատ հիները ինչ են որ մնացել են, որոնք արկելք են լուրջ սատանան ադի բռնած արկելք են երկնքի բադոհաններուն, երկնքի օրհնություններուն, քու միտքդ, քու չնորոգված միտքդ, քու բնավորություններդ հին որ դակավի մեջն ես, քու մեղքերդ հին որ դակավի մեջն ես, արկելք են քալիք օրհնություններուն, որ Աստված արդեն խոստացել է։ Աստծո խոսքը ճշմարիտ է, մենք ենք որ ճշմարիտ չենք։ Մեր մեջ գա որոշակի ոչ ճշմարտություն։ Ամեն մեկս դարբեր չափերով։ Գիտեք, ես շատ բաներ ազատագրվել ես իդ, շատ բաներով օրհնվեցա։ Ես կրնամ շատ բաներ վգայել, շատ բաներ վգայել։ Գիտեք, ամեն մեկդ գհավատամ, որ շատ բաներ փոխված է ձեր կյանքերում մեջ, բայց գա ավելին, մարդիկ կա շատ բաներ չէ փոխված եւ նույնն են դեր։ Ամեն։ Եսայա 43:18-ը 18-ն 21 Դեսեք խոստում է ասի Եսայա 43:18-ն 21 Գսե առաջվանները մի հիշեք ու հին բաները մտքերնիդ մի բերեք Ահա ես նոր բան մը պիտի ընեմ ու հիմա պիտի հայտնվի Մի տեզանիգա պիտի չգիտնաք եւ անաբադի մեջ ալ ջամփա պիտի բանամ ու անչրտի երկրի մեջ քեդեր պիտի փխեցնեմ Զիս տաշտի կազանները չագալները ու չայլամները պիտի փարավորեն Վասնզի իմ ժողովրդիս իմ ընտրյալներուս խմցնելու համար անաբադի մեջ ճուրեր ասե անաբադի մեջ ճուրեր Եվ անչրտի երկրի մը քեդեր պիտի դամ Ես այս ժողովուրդը ինձի համար ստեղծեցի Անոնք իմ քովությունս պիտի պատմեն Դեսեք խոստում գսե անաբադի մեջ Չուրեր պիտի փխեցնեմ ձեր կյանքերում մեջ Անաբադ ադի վատ կյանքն է Անաբադ ադի վատ կյանքն է Ինչ որ մեջ չնենք ընդհանուր առմամբ Ինչ որ Լիբանանը գանցնի եւ ամեն աշխարհը գանցնի Ադի անաբադն է Մի գարձեք որ 2021-ին անաբադ պիտի չլա Բայց կսե անաբադի մեջ են իմ ժողովրդիս համար Չուրեր պիտի փխեցնեմ Ամեն Բայց նայեցեք առաջին խոսքը ինչ կսե Առաջվանները մի հիշեք Դեսեք նորեն պայման է Ժողովուրդ Աստծո խոսքը պայմանի խոսք է Ասանք կնես ասանք կլա Չի գա երրորդ դարբերակ Ես գվայլեմ ադի Ես իմ կյանքիս մեջ գվայլեմ ադի Ես գնեմ եւ գլա չեմներ չլար նույնն ալ քեզի գվերապերի բիդ հիշես դերին բնավորությունները դեր վազբի չանցնի սկուհին մարդետ չլար աս քեդերը չեն հոսիր բիդի մորնաս հին առաջվանները մի հիշեք ու հին բաները մտքերին մի բերեք հին բնավորություն է մեղք է մի հիշեք մի ընդունիք գիտես մեղք կործելու համար դու միտ պետք է ստանաս Մարդուն անարգելու, մարդուն չսիրելուն համար դու միտք պետք է ստանաս Գսե բայց մի հիշեր Եվ մի բերեր միտքդ
Այն ադեն է որ ահա ես նոր բաներ պիտի ընեմ, ինչ է, լավ պիտի լա, բայց ոչ ամենուն համար։ Քեզի համար եթե այսօր որոշում առնես։ Ամեն, քեզի համար եթե այսօր որոշում առնես, որ այն հիները մոռնաս, հները անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Մենք կհասկանանք, չէ, ինչպիսի հիներ պիտի անցնի, որ նոր բաները լա։ Մենք միասին երկու խոսք կգարտանք եւ գաղութենք։ Ես բարձավես այնպես չէ որ ես խոսքեր կքարոզեմ, խոսքեր կխոսիմ, որ բարձավես միայն գհավադամ որ գրնա ալալ որ լա։ Գիտեք, ասի իմ ցանկիս մեջ է ասի։ Ես հիմա գիտեմ այն բաները, որ ինչ որ բաներ հինես մորցեր եմ, մերծուցեր եմ եւ օրհնված եմ ադոնց պատճառով։ Ես ասի վայլած եմ։ Եվ ես այսօր գիտեմ, ես այսօր գաղութեմ եւ Սուրբ Հոգին ավելի գահիտնե ինձ այն բաները, լսեք, որ դագավին կան, դագավին չեն կացած, որոնք արկելք են քալիկ օրհնություններուն։ Ես ադի գիտեմ, գիտակցիմ։ Ադորամար աղոթքս քեզի համար հարցը այն չէ որ թերթուն մեղքի մեջ ես կամ նորոգված չես գադարյալ։ Հարցը անոր մեջ է որ տուն հիմա աս խոսքը լսես եւ չգիտակցիս եւ որոշում չառնես։ Հիսուս եկավ ասավ մեղավորին հիվանդին ինչ կուզես։ Ասավ դեր ուզեմ լավ լա ամեն ինչ։ Ուզեմ բժշկվիմ։ Ասավ կնա։ Բժշկվեցար այլևս մեղ մի կործեր։ Հիսուսին համար, գիտես Հիսուսին համար հարց չէ որ տուն հիմա վատ ես սիրելիս։ Գլսես Հիսուսին համար ասանգ է քեզի ազատագրելը։ Հիսուսին համար ասանգ է քու միտքդ նորոգելը։ Հիսուսին համար ասանգ է քու մեջի at եղած դագավին մնացած աղբերը մաքրելը։ Հարց չէ։ Հարցը անոր մեջ է որ դու at գիտակցություն ունիս եւ ադոր գարիք ունիս եւ ադոր պատրաստ ես։ At դուղումբես որ եկավ Հիսուսին կով եւ ասավ ինչ եմ որ երկնքի արքայություն ունենամ։ Հիսուսը ասել է անել է, ասավ դեր աս ամեն ինչը ըրած եմ։ Կսեմ մեկ բան կմնա քեզի։ Ինչ է։ Կնա ունեցվածները ձախ եւ աղքատներուն։ Տեսեք ինչ կգարձեք եթե ադի երթար իր ունեցվածները ձախեր եւ աղքատներուն դար։ Միջոր նվեր։ Եկեք ասենք որ աշխարհի լավ օրհնվածներ են գլար ինքը։ Գրնալա նույնիսկ այնպիսի օրհնությունները լա որ վերջը խոսքի մեջ կգարտանք որ Սողոմոնեն զատ չէ եղած այնքան օրհնված գրնալալ at խեղճդողուն անունն ալ գլար։ Չնայած պատմապանները գսեն որ at նույն դղան գործ կարակելոցի մեջ փոփոխություն եղավ իր կյանքի մեջ բայց նայեցեք հարցը ինչի մեջն էր հարցը անոր մեջն էր որ at դղան at ժամանակ լսեք պատրաստ չէր որոշում առնելու որ at իր հին մնացած at տրամասիրությունը մամոնայի հանդեպ սերը մեկտիցը կե ադոր պատրաստ չէր ինքը բայց Հիսուսը գեցած պատրաստ էր քնածախ է եւ դες ինչ կլակու կյանքիդ մեջ չէ այսօր Հիսուս նույն հարցը ինձ եւ քեզի գուտա ինձ եւ քեզի գուտա գուզես լավելաս գուզես հները իրավ անցնի այլևս քու կյանքիդ մեջ դարիներ եղավ նույնն ես գուզես այլևս նորմալ լա իմ եւ քու կյանքդ գուզենք մեկտիցը կե սպաննե at գրաբաշտությունը սպաննե at մտքերը at հին մարդեն մնացած at բնավորություններդ սպանե թե չէ
նորություն չլար քո կյանքիդ մեջ։ Հիսուս պատրաստ է։ Հիսուս սավահայ ես։ Քո սրդի թուրին արջև գեցած գզարնեմ, փածող գա։ Եվ այդ խոսքը եկեղեցին ուղղված է։ Ամեն։ Եկեք միասին բանանք առաջին Պետրոս 3-րդ գլուխ։ Առաջին Պետրոս 2-րդ գլուխ։ Առաջին Պետրոս 2 առաջին խոսքեն 4-րդ խոսք։ Տեսեք։ Ուրեմն մեկտի ցկելով ամեն չարություն ու ամեն խաբեություն ու գեղձավորություն ու նախանց ու ամեն չարախոսություն նորածին մանուկներու պես փանական ու անխարտախ գաթին փափակեցեք որբեսի անով մեծնակ մինչև փրկություն քանզի դերոջը քաղցր ըլլալուն համը արիք տեսեք որուն գխոսի Տեսեք որուն գխոսի վասնզի դիրոջը քաղցրության համը արիք մոդեցեք անոր այն գենթանի վեմին որ թեպետ մարդոց մե անարկված է բայց աստուծո մե ընդրված ու բատվական է Տեսեք ինչ կսե խոսքը կսե նորոգված մանուկներու պես at գաթը փափակեցեք ինչ ընելով մեկտի ցկելով չարությունը հիները խաբեությունը գեղձավորությունը չարախոսությունը փամփասանք այսինքն իրար վրա խոսիլը, իրար չի հավնիլը, չսիրելը, չներելը, մեղքի մեջ մնալը, Աստծո հանդեպ անդարբերը լալը, հոգևոր շնությունը, հոգևոր բորնգությունը, Աստծո գամքը մեկ կողմ տնել և ապրիլը, Աստծո գամքեն շեղիլը, աղոտքի կյանքեն հերանալը, ասունք ամենը գմտնեն աս, երեք խոսք գարտացինք, աս ամենը գմտնե ատ, մեր խոսած պակեջին մեջ, ու անխարտախ գաթին պապակեցեք, մաքուր, անխարտախ գաթը ադի գադարյալ գաթն է, at որ մեջը հարուրե մեկ գեղձավոր նյութ չի գա, որ սառնարանը տնես և մեկ շապատ մնա, չէ? Մաքուր գաթը, դեսեք հոս, անխարտախ գաթին փափակեցեք, որբեսի անով մեծնակ, մինչև փրկություն։ Մենք փրկված ենք, բայց փրկությունը նաև ընթացք է։ Մինչև փրկություն Գտեսնեք անարակ որդիի մեջ ամեն բան լավ էր չէ բայց բզդիկ դղան ընթացքը գործընծուց փրկության վերջի եկավ բայց գրնալ չի կար իր որոշումով գիտեք ինչու տեսեք որպես որդի գխոսենք տեսեք մոդեցեք անոր չէ երրորդ խոսքը քանզի դերոջը քաղցր ըլլալուն համը արիք դիրոջ քաղցր ըլլալուն համը արիք հոս բոլորս դիրոջը քաղցր ըլլալուն համը ով երկրբակության ժամանակ կվերաբրի Աստծո ներկայությունը խնդրեմ ձեր կերպ արսացուցեք ով երկրբակելուն փարապանելու ժամանակ ինքը կվերաբրի արիք at համը դուք որդի եք արդեն Դուք արդեն որդի եք
բայց խոսք նաև ինձի եւ քեզի է մեկտիցը կեցեք ատ հիները մեկտիցը կեցեք ատ մնացածները սպանեցեք ձեր մեջի մնացած ատ հինեն մնացածները որոնք լուրջ արկելք են որբեսի հները անցնին եւ ահա ամեն բան նորը լա որբեսի Եսայայի մարգարեությունը գդարվի իմ եւ քու կյանքիդ մեջ որբեսի անաբադի մեջ որում մեջն ենք անաբադի մեջ ինձի եւ քեզի համար հորեր ելեն գիտեք անաբադի մեջ ճուր փխիլը քշմն մարդկային չէ աչկոմդ 1000 ծախոմդ 10000 մերնի քեզի փամը չլալը մարդկային չէ բայց պարսիալին ծածկոցին դակ մնացողին համար աստվածային է անշուշտ մարդկային չէ գիտես բայց գա բայման որբեսի ամեն բան քո կյանքիդ մեջ լավ լա սիրելիս որբեսի չմնաս նույն վիճակի մեջ որբեսի չլա քո հոգիդ նորոգված բայց միտքդ դեռ նույնը Եվ որպես վերջին խոսք Հռոմայեցիս 12:2 շատ հայտնի խոսք որ 12:2 Եվ մի գերբարանիկ այս աշխարհի գերբարանքովը հավացեր մտքի նորոգությունով նորոգվեցեք որբեսի քննեք թե ինչ է Աստծո գամքը որ բարի ու հաճելի եւ գադարյալ է մի գերբարանիկ այս աշխարհի գերբարանքով նայեք դուք որպես որդիներ տեսեք ես ուտում որպես որդիներ Աստծո մենք չենք կրնար թարնալ աշխարհ բայց մենք կրնանք գերբարանվինք աշխարհի գերբարանքով եւ ադի ամենամեծ գեղձավորությունն է ամենամեծ գեղձավորությունն է որ թուն հովիվը կարոզեց գեղձավորության մասին ամենամեծ գեղձավորությունն է որ թուն հոգիով նորոգված ես բայց մտքով դագավին քո հինետ գա նորոգված չես դեր հին մեղքերը գան դեր հին արգելքները գան թուն այն չես ինչ որ պետք է լաս ադորամար խոսքը գսե խոսքը չսեր գիտես ինչ մի երտար եդ աշխարհ մի ելար եդ սև մի ելար թուն սև չես կրնար լալ ով որ հոս նստած է ցեզի ասեմ թուք որդի գոչվել է չեք կրնար տատարել որով ջաշագեր եք դուք բարձավես կրնակ լալ անարակ որդի բայց կմնա ջագադակիր է որ մենք որդի ենք ժողովուրդ ջագադակիրին քրիստոնյան չի ավադար բայց ըսի հիմա մենք որդի ենք ադորամալ խոսքը չսեր աշխարհ մի երտակ գսե մի գերբարանվիկ այս աշխարհի գերբարանքով եկեք ըլլանք ինչպես որ երկինքն է այնպես ալ նորմալ մարդ ըլլանք էլի նորմալ ըլլանք ինչ որ երկինքն է այնպես ալ երկրի վրա եւ գրնանք ըլլալ գիտես գրնանք ըլլալ փոփոխությունը քո ներսեդ կսկսի ամեն տեսեք մի գերբարանվիկ այս աշխարհի գերբարանքով հաբա ձեր մտքի նորոգությունով նորոգվեցեք տեսեք ոչ չսեր քիչ առաջ գարտացինք չէ նորոգված հոգիով եւ մտքով նորոգված բայց գսե հոսմիան գսե ձեր մտքի նորոգությունով նորոգվեցեք որով խնդրեմը հոս է գիտես վերստին ծնած քրիստոնյան ասանք մեկ վարգանվա մեջ մեգեն չի թիվահարվիր յալա սատանա մդավ իր մեջը գնաց իրեն գախեց վերջացավ ոչ թուն Քրիստոսի արյան պաշտպանություն ունիս որպես որդի որպես հոգիով նորոգված բայց հոսկեգը սկսի մեղքը հոսկեգը սկսի նորոգումը հոսկեգը սկսի գսե ձեր մտքի նորոգությունով նորոգվեցեք որբեսի քննեք թե ինչ է Աստծո գամքը որ բարի ու հաճելի ու գադարյալ է
Նայեք, Աստծո գամքը չի գադարվիր ձեր կյանքի մեջ, եթե ձեր մտքի մեջ գա խնդիր։ Աստծո գամքը չի գադարվիր ձեր կյանքի մեջ, եթե ձեր մտքի մեջ գա հինեն մնացած բնավորություն։ Որով գսենք դեր կու գամքդ լա ինչպես երկինքն է, այնպես ալ երկրի վրա։ Ադորամար Աստված ինձի և քեզի համար նախադեսեր է, ծրագրեր է գադարելություն։ Աստված ինձի և քեզի համար ունի նոր բաներ։ Լսեք, Աստված ամեն մեկուտ համար ունի նոր ճուրի աղբյուրներ, նոր օրհնություններ։ Աստված ինձի և քեզի համար ունի նոր հրաշքներ։ Մի գախվիք հին հրաշքներուն վրա։ Մորցեք, նոր հրաշքներ ունի Աստված ինձի և քեզի համար, եթե միտքերնից չի բերենք այդ հին մերած մարդը։ Գիտես, մենք չենք կանչված հարություն տանք մերած մարդուն։ Մենք կանչված ենք հրճագենք նոր մարդ, նոր միտք։ Գիտես, ավելին գրնամ ասել քեզի։ Եթե դուն խոստումներ ունիս Աստծուզմե, որոնք դեռ չեն գադարված, դու մի կանչեր այդ խոստումները եւ մի խնդրեր այդ խոստումները գադարվի քո կյանքիդ մեջ, եթե քո միտքը չեն օրոքված։ Եթե դու որոշում չունիս, որ դու պետք է լաս գադարյալ նոր մարդ, գադարյալ մարդ, ասե մգրդության խորհրդանիշը, որ հին մարդը գմերնի եւ նոր մարդ կելլե, ասե մգրդությունը։ Ամեն արդուն ենք և ես ու տուն գանչված ենք, որովհետև սիրված ենք։ Ինչն ենք, Աստված գսիր է, փառք Աստծո, որ գսիր է։ Հայրը դվավ իր սերը իմ և քու մեջդ։ Եկեք ոտքի ենանք և աղոթենք։ Գիտես, այսօր շատ բան կրնա փոխվի քու կյանքիդ մեջ, մինչև ասանգսեմ, նոր դարի, որ արդեն մի քանի օր մնաց։ Գիտեք, այնպես մի եղեր է, որ ամեն դարի ես կարոզեր եմ վերջին դարվա վերջի ծառայությունը և Սուրբ Ձմունդը։ Գիտեք, նույնիսկ գիշեմ այնպիսի կարոզ, որ մի սպասեր հաղթանակներուն նոր դարվան, դուն արդեն այսօր գրնաս հաղթել։ Աստված քեզի չէ գանչած, Աստված, լսե ինձի, Աստված քեզի չէ գանչած, որպեսզի դու հաղթես դոնական օրերուն։ Աստված քեզի գանչել է, որ դու ամեն օր հաղթես։ Աստված քեզի չէ գանչած, որ միան արիթ ուրախլաս։ Գիտես, ինչպիսի գեղձավորություն է, որ դու ստիպված ես գաղանթին գիշերը ժպտաս։ Բայց դու գանչված ես միշտ ժպտաս։ Այս ժպիտը, որ հիմա գաց էր թեմքերուն վրա, այն այսպիսի ժպիտ է, որ Աստված կուզե միշտ ըլլա այդ սուրբ ժպիտը, այդ հայտնությունով լեցված ժպիտը։ Գիտես, ես չեմ ուզեր դու քեզի զգաս, որ դու լավ ես հիմա եւ հաղթող ես, որով լուրջ ընելիք ունես, լուրջ որոշումներ կա, որ դու պետք է առնես։ Լուրջ որոշումներ, այսօր է այդ որոշումներուդ օրը։ Այսօր է այդ որոշումներուդ օրը։ Գիտեք, Աստծո խոսքը մեզի գսե, Աստծո խոսքը մեզի կսորվեցնե ինչպես պիտի ապրենք։ Աստծո խոսքը մեզի կսորվեցնե, թե ինչ ասել է, հները անցան եւ ահա ամեն բան նոր եղավ։ Ինչը։ Սիրելիս, ոչ դոլարը, ոչ ապրանքներուն քինը, ոչ ճամփորդությունները։ Գիտես, ընկերներ ունիմ գզանքեմ իրենք ճամփորդած են, այնքան դխուր են, իրենց աչքերում մեջ կնայիմ, դխրություն գել է իրենց աչքերեն։ Գիտեք, երբ պետք է հասկանանք, որ հները անցան, ահա ամեն բան նոր եղավ, ադի քու մեջ հետ կսկսի։
Ադի գախյալ չէ արիթեն, գախյալ չէ թրամեն, գախյալ չէ դունեն, գախյալ չէ դունի վարձկեն, գախյալ չէ երգիրեն, ամեն, գախյալ չէ երգրի վիճագեն։ Գիտեք, եկեք սկսենք չխոսիլ վատ բաներ Լիբանանի հետ կապված։ Գիտես, Լիբանանը գլա օրհնված, երբ որ տուն գլաս օրհնված։ Տուն անանք չէ որ Լիբանանը պետք է օրհնվի առաջ, հետո տուն օրհնվիս։ Որովհետև տուն Լիբանանին համար օրհնություն ես, ոչ թե Լիբանանը քեզ համար։ Գիտես, որովհետև որպես երգիր քարը գա, չէ։ Ամենը բիդանցնին ադոնք։ Ասինչ որ հիմա 4 կողմը գտիտեք, ասունք ամեն միտ այրին վերջանան։ Տուն ես որ հավիդենության մեջ միտ մնաս։ Ադորմար եկեք այնպես մտածենք, որ իմ օրհնությունս գախյալ չէ երգիրեն, այլ երգրի օրհնությունը գախյալ է իմ փոփոխութենս։ Երգրի օրհնությունը գախյալ է քու օրհնություններդ։ Երգրին փոխվիլը, ընտանիքիդ փոխվիլը, ազգիդ փոխվիլը գախյալ է քու փոխվելդ, քու բնավորություններդ, որ հիմա դեր մեջն ես։ Ադոնց մե ազատագրվել է թե փոփոխությունը։ Եթե գուզես զավակներուդ համար լավը լա, քեզ մե պետք է սկսի։ Եթե գուզես գնոջդ ամուսինիդ համար լավը լա, ադի պետք է սկսի քեզ մե։ Եթե գուզես հիները անցնին քու կյանքիդ մեջ, ադի պետք է սկսի քու ներսդ։ Գամեգը որ ամեն գսե։ Ես կուզեմ լսել վկայություններ քալիկին։ Ես կուզեմ տեսնել շատերուդ փոխված։ Գիտեք, ամենամեծ հրաշքն է, երբ որ գտեսնես մարդը գա աշխարհը, մարդը որոշում գարնե, որ ինքը պետք է նորոգվի եւ փոխվի։ Ադի ինձ համար ամենամեծ օրհնությունն է։ Ով աղոթքի գարիք ունի։ Ամեն մեկս կհավատամ։ Եկեք աղոթ կնենք եւ թույլ տանք Սուրբ Օգին, որ ինքը մեզի հայտնե եւ հիշեցնե այն բաները, որ դեր արգելք են մեր կյանքերում մեջ, որ դեր չեն նորոգված։ Դեր մենք շնորհակալ ենք եւ գոհանանք ամեն քու բարիքներուդ համար։ Շնորհակալ եմ դեր, որ քու գամքդ մեզի համար բարի, հաճելի եւ գադարյալ է։ Դեր ես կխնդրեմ եւ կփարեխոսեմ ամեն մեկուն համար, որ այստեղ է, որ քու սուրբ հբումովը հբի սիրեն դեր եւ իր մտքի մեջ շատ բաներ փոխվի։ Ես կհրճագեմ նոր բժշկություններ ձեր մտքին վրա, ձեր վատ բնավորություններում, իմ վատ բնավորություններուս վրա բժշկություն, որբեսի ամեն ինչ որ պետք է հին մարդեն մնացած, ինչ որ պետք է մեռնի Հիսուսի անունով, որբեսի գադարվի այն խոսքը, որ գսե անաբադի մեջ իմ ժողովրդիս համար քեդեր բիտ բխեցնեմ, հալելույա, եւ կխնդրեմ դերի մարկա, կփարեխոսեմ ամեն մեկուն համար, որ իր հոգևոր աչքերը բացվի եւ տեսնե ինքն իրեն դեր, տեսնե իր ամոթը եւ սրբե իր որոշումովը։ Շնորհակալ եմ դեր, որ դու մեր հին մեղքերը գմորնաս։ Շնորհակալ եմ, որ դու մեր հին բնավորությունները գնորոքես եւ մեր հին մարդը գմեռնի այսօր։ Եվ Հիսուս Քրիստոսի անունով ամեն բան նոր գլա։ Սկսած մեր մտքերն, մեր բնավորություններն, մեր մտածելակերպերն Հիսուսի անունով ես կխնդրեմ դեր, որ քու եկեղեցիդ ըլլա սուրբ եւ գահավադամ, որ մեծ վկայություններ մենք կլսենք քու փառքիդ համար, եղիր մեծարված, եղիր փառավորված Հիսուս Քրիստոսի անունով եւ բոլորս ասենք ամեն, հալելույա։